Եւ մինչ նա դեռ խոսում էր, ահա երեւաց մի ամբոխ, եւ նա, որ Յուդա էր կոչվում, 12-ից մեկը, առաջնորդում էր նրանց։ Երբ Յուդան մօտեցաւ Յիսուսին, համբուրեց նրան, որովհետեւ այդ նշանն էր տուել նրանց, թէ՝ «Ում հետ ես համբուրուեմ, նա է, նրան բռնեցէք»։ Յիսուս նրան ասաց. «Յուդա, համբուրելով ես մատնում Մարդու Որդուն»։ Երբ նրա շուրջը գտնուողները տեսան եղածը, նրան ասացին. «Տէր, սրով նրանց հարուածե՞նք»։ Եւ աշակերտներից մեկը հարուածեց քահանայապետի ծառային եւ կտրեց դէն գցեց նրա աջ ականջը։ Յիսուս պատասխանեց եւ ասաց. «Թոյլ տուէք, բաւ է եղածը», եւ դիպչելով ականջին, այն բժշկեց։ Եւ իր վրայ եկած քահանայապետներին, տաճարի իշխանաւորներին եւ ծերերին ասաց. «Ինչպէս աւազակի վրայ էք գալիս սրերով ու մահակներով։ Միշտ ձեզ հետ էի տաճարում, եւ դուք ինձ վրայ ձեռք չերկարեցիք, սակայն այս է ձեր ժամը եւ խաւարի իշխանութեան զօրութիւնը»։